Այսօր արտգործնախարար Արարատ Միրզոյանը պաշտոնական այցով մեկնել է Հնդկաստան, հայտնում են արտգործնախարարությունից։ Ծրագրված է նախարարի հանդիպումը իր պաշտոնակցի, Հնդկաստանի արտգործնախարար Սուբրամանիամ Ջայշանկարի հետ։ Այս այցը տեղի է ունենում շատ խորհրդանշական պահի, քանի որ այս տարի լրանում է մեր երկու երկրների միջև բարեկամության եւ համագործակցության վերաբերյալ պայմանագրի ստորագրման 30-ամյակը։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոն հայտարարել է, որ պաղեստինյան Համաս շարժման կողմնակիցները կվտարվեն Միացյալ Նահանգներից։ Մենք կչեղարկենք Միացյալ Նահանգներում Համասի կողմնակիցների վիզաները եւ կամ էլ գրին քարտերը, որպեսզի նրանց հնարավոր լինի արտաքսել, գրել է Մարկո Ռուբիոն X սոցիալական ցանցում ու գրառմանակից նաեւ տեղադրել ավելի վաղ Միացյալ Նահանգների սահմանապահ ծառայության կողմից պաղեստինցի ուսանող Մահմուդ Խալիլի ձերբակալության լուրը։ Ուկրաինական կողմը Սաուդյան Արաբիայում կփորձի համոզել Միացյալ Նահանգներին վերսկսել հետախուզական տվյալների փոխանցումը եւ ռազմական օգնության մատակարարումը, հաղորդում է Financial Times-ը վկայակոչելով պաշտոնյաների։ Ըստ լրատվամիջոցների այդ նպատակով Կիևը պատրաստ է առաջարկել Ռուսաստանին դադարեցնել հեռահար հրթիռներով ու անօդաչու թռչող սարքերով հարվածները, ինչպես նաեւ մարտական գործողությունները Սև ծովում։ Ուկրաինացի պաշտոնյաներից մեկը Financial Times-ին ասել է, որ Կիևը ցանկանում է բարելավել հարաբերությունները Վաշինգտոնի հետ։